Վանաձոր քաղաքի օրը առանձնահատուկ նշելու հիմքերը դրվեցին դեռևս 2000 թվականին։ Այդ ժամանակից սկսած քաղաքն այդ օրը հատկապես իր վրա է սևեռում բոլորի ուշադրությունը։ Այս տարի քաղաքի օրվան նվիրված տոնական միջոցառումների մեկնարկը տրվեց քաղաքի արձանների լվացումով։ Վաղ առավոտից Վանաձոր համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանն էլ դիմավորում էր հյուրերին, ովքեր ժամանել էին Վանաձորի քույր քաղաքներից և հանրապետության տարբեր համայնքներից։ Օրվա պատվաժան հյուրերի թվում էին վանաձորցիներ, ովքեր այժմ ապրում են Ռուսաստանի Դաշնությունում, շինարարներ, մտավորականներ, քույր քաղաքների բարեկամներ և անձինք, ովքեր Վանաձորը համարում են իրենցը։ Երաշտական գեղեցիկ մասնապահովում էր համայնքապետարանի Լարային Քարյակը։ Բարեմաղթանքների խոսքեր և նվերներ փոխանակելուց հետո տոնի մասնակիցները միասին շարժվեցին առաջնորդանիս Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի, որտեղ գուգարած թեմի առաջնորդ Տեր Սեպու Արքեպիսկոպոս Չուրջյանի և հոգևոր դասի մասնակցությամբ աղոթք բարձրացրին Առաստված ի բարօրություն Վանաձորի և հանուն նրա շենացման։ Տոնի շրջանակներում տեղի ունեցավ նաև զորավար Անդրանիկ Օզանյանի արձանի բացման հանդիսավոր արարողությունը։ Տիգրան Մեծ Պողոտայում էլ հնարավորությունների քաղաք խորագրով նկարչական մեծ ցուցահանդես էր կազմակերպվել։ Վանաձորը նախկին իրովականը միշտ է եղել ծաղկի քաղաք, երկի քաղաք։ 60-ական թվականներին, երբ որ երկի տոն էր, ամբողջ Հայաստանը մեր Վանաձորում էր, մեր իրովականում էր գտնվում։ Ղարակիրիսեցին Սամվել Հակոբյանն է, որ կառուցեց այս քաղաքի ընկերների հետ։ Բժիշկ Արեշյանն ու Չերքեզյանն է, Հայկ Օհանյանն է, Ղարակիրիսեցին Սոկրատ Ակմաքշյանն է, Սուրեն Հովանեսյանն է դերասան, Ակմաքշյանը հզոր ռեժիսոր ժամանակին։ Եվ այդպես շարունակ մինչև օրերն ու մենք։ Այնուհետև մարզային և քաղաքային իշխանության ներկայացուցիչները դիմավորեցին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ով այցելեց Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարան։ Վանաձորում վարչապետ Նիկոլ Փաշինյանը շրջեց շինհրապարակներում, ծանոթացավ պետական և համայնքային համաֆինանսավորմամբ տեղի ունեցող աշխատանքների ընթացքին։ Այս պահին Վանաձորում մեծածավալ շինարարություն է իրականացվում, վերակառուցվում է քաղաքի պատկերասրահը, վերանորոգվում են մի շարք ճանապարհներ, նորացվում է կենտրոնական հայքի հրապարակը։ Թեև շինարարական աշխատանքները դեռ չեն ավարտվել, բայց լուսաձայնային էֆեկտներով կառուցված շատրվանները պատրաստ են։ Նրանք նոր գույն, շունչ ու հմայք են հաղորդում քաղաքին։ Երեկոյան մեծ հանդիսավորությամբ տեղի ունեցավ նաև շատրվանների բացումը։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Երկիրն Այսօր, Լոռի։